չիր։ Մինչև դու չսովորես սիրել և հարգել ինքդ քեզ, չերազես անգամ, որ դա կանեն ուրիշները։ Օրինակ, ինչու ես արցունք թափում մեկի համար, ով բացահայտ թքածը մի քեզ վրա։ Դու տխրության մեջ ես այն բանից, որ աշխարհը պտտվում այն մեկի շուրջ, ով չի գնահատում քեզ և երբեք չի գնահատի։ Քեզ տրորում են, իսկ դու հանդուրժում ես դա և շարունակում ցածրանալ։ Այդպիսիներին իսկապես չեն սիրում և գնահատում։ Եթե փոխադարձություն չես տեսնում, հավաքիր իրերդ և փախիր նրանից, ոչ թե նրա ետևից։ Թող նա կորցանի իրեն սիրող մեկին, բայց ոչ դու։ Սովորիր քեզ պահել իսկապես արժանի մարդկանց համար։ Եվ հիշիր, կյանքը նրա համար չէ, որ թող ժամանակդ վատնես դատարկ մարդկանց վրա։